կռվել ու զոհվել հայրենիքի համար, մարդու սրբազան պարտքն է, ախ Երանյան մարդուն, որը մասի սարը տուն կբերի։ Սա 86 թվականին ա գրել։ Վարդանի իրավագիտության ֆակուլտետ ընդունվելու համար վերջին քննությունն է ստեղծագործական աշխատանք։ Իմ սիրած կինոն այսպես է վերնագրված. Քնող հանձնաժողովը աշխատանքը գերազանց է գնահատում։ Վարդան ընդունվում է իրավագիտության ֆակուլտետ, բայց այդպես էլ չի հասցնում ավարտել։ Գիտեր, իր առաքելությունն ուրիշ է, իրեն արցախյան հողներ պետք պաշտպանված Հայաստանը։ Վարդանը զինվոր էր դեռ օրորոցից, ասում է տիկին Զարիկը, Չարենցյան ոգով էր մեծացել։ Երբ արդեն Վարդանը դպրոց էր գնում, առաջի դասարանում, մի օր համարձակվեցի, մանկավարժ ինձ համար միշտ սրբություն ա եղել, ինչ կասեք Վարդանի մասին, ասաց, Ստեփանյան Վարդանի ուրիշ Վարդանել ունեին, դա ինչ երեխա է, իրա դժգոհություն արտահայտեց, դա ինչ երեխա է, երբ Վարդանն է խոսում իմ 37 երեխան, լռում են։ 18 տարեկան էր, երբ որոշեց գնալ Շենգավիթի զինվորական կոմիսարիատ խնդրանքով, որ իրեն ուղարկեն Աֆղանստան։ Աֆղանական պատերազմի մասնակցության համար էլ նրան կնքեցին դուշման։ 2 տարվա մեջ 222 նամակ է հասցնում գրել։ Վարդանի մայրը պատմում է, այնպես ոգևորված եւ ուրախ էր գրում, կարծես ճամփորդության էր գնացել։ Բժիշկը հավաքականում ինձ կանչեց, ասեց՝ «Դու գիտեք ձեր տղան ուր ա գնում, ափսոսում եմ Արտակենը»։ Բռնեց դոշից, ասեց 6 ամիս առաջ ես գիտեմ ուր եմ գնում, մորս սիրտը մի պխտորի։ Մամա, դու չես լացելու, ես չեմ ծխելու, պատժեց, 2 տարի արցունք չեմ թափել։ Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի ուսանող էր, երբ շարժումը սկսվեց։ Այդ օրվանից Վարդանի անհանգիստ հոգին այլևս չխաղաղվեց, շարժումն ամբողջովին կլանեց նրան։ Արվեստագետի փաստաթղթերով Արցախ մտավ ու դարձավ ինքնապաշտպանական մարտերի շաղախը։ Սկսվեց 88 թիվը, միջանցքում կանգնեց ու ինձ հայտարարեց. «Քո մահը անգամ ինձ հետ չի պահի, քեզանից տանգնել կա, դա իմ ազգն է»։ Այդպես զինվորագրվեցի, որդուս, փամփուշ շարեցի, ջոկատներ տղաներ էստեղ են ընդունեցի, գիշերում էին մեր տանը, որ հատ չէր լինում մի կտոր կարակ էին ուտում, իրա մարտական ընկերների հետ այստեղ, այնտեղ ճանապարհում էի հաղթանակների։ Վարդան ամեն տեղ էր Լեսնոյ, Խոջալու, Ասկերան, Մարտակերտ, պնդում էր, որ մտնելու է Շուշի և Լաչինով տուն է գալու։ Շուշին ազատագրելուց հետո Վարդանի մի պահ կորցնում են, փնտրում են և ման են գալիս գերեզմանոցում հայկական, սա իրա բարերն են, գին ու շիշը վերցրած, կաթիլ-կաթիլ կաթեցնում է գերեզմաներին ու ներկայությամբ եմ ասում, բարձր գոռում, «Մեր պապեր Շուշին ազատագրված է, հանգստացեք»։ Շահումյանը կորցնելուց հետո Վարդանը տեղը չէր գտնում, վերադառնում է տուն, բայց կարծես զգում էր, իր պայքարն ավարտվում է։ Պատրաստում էր նա ինձ, որ ինքը զոհվելու է, և գնում է Եռաբլուր, ընկերներից մեկի հետ, բոլորը ճանաչում են, անունը չեմ ուզում տամ, տղայիս հետ, ասում է, «Տիգրան ջան, իրա կուրսեցինա, տեսնես որտեղ ա իմ տեղը»։ Նրան խելագար էին համարում այդ ժամանակ, սակայն հենց Վարդանի նման խնդերն էին կերտում պատմության փառավոր էջերը։ Նա ոչ միայն լավ զինվոր էր, հրամանատար, այլև գաղափարի մարտիկ, իսկ զինվորները նրա միջոցով առնչվում էին համամարտկային գաղափարներին, ճշմարտություններին, որոնք նրանց հետագա կյանքում մշտապես ուղենիշ են հանդիսացել։ Եվ պատահական չէ, որ ամեն տարի այսօրը շատերն իրենց քայլերն ուղում են Եռաբլուր Պանթեոն և այսպես տոնում դուշման Վարդանի տարեդարձը։ Վարդան Ստեփանյանը այսօր կլիներ 47 տարեկան։ Մարտական ընկերները հիշում են, Վարդանը բոլորից առանձնանում էր իր կարգապահությամբ, միշտ այնպիսի տեսքուներ ասես զորահանդես էր գնում։ Հենց այդպես էլ մարտական տրամադրության վերջին անգամ զորահանդեսի գնաց 92-ի հուլիսի 3-ին, Մարտունու շրջանի Մյուրիշեն գյուղն ազատագրելու։ Վերջին մարտը, ուրեմն ասեմ, մեր մոտ Շուշին էր, Շուշից հետո Զարեսլուն, այնտեղ ինքը ականապատեց, հետո պայթեցին, և ամբողջ կյանքը, ինչքան որ ճանաչեցինք նրան, ինքը միշտ ասում էր, «Ականների զգուշ, ականների զգուշ», հուլիսի սկիզբն էր, ես գնացի Մյուրեշեն եկա, մեր խումբը ընդեղ էր դաշնակցական, արդեն գումարտակուր պես ձևորված, ինքն էլ իր ուազով, հենց այդ ճանապարհով գնաց ու փաստացի դուրս եկավ արդեն թշնամու դրած ականի վրա։ Այս անգամ, սակայն, Վարդանը որոշել էր, հետ չէր գալու, իր առաքելությունն ավարտված էր համարել հենց այն օրը, երբ մտավ Շուշի, ժուր եկավ և կատակով ընկերներին հորդորեց. «Թարս աչքով այդ հողերին չնայեք, մեր հողերն են»։ «Լավ ատ է, դուշման»։ «Ամեն թոյակապ տեսարանա, սենց աշխարը ոնց որ քոնը լինի»։
Ես մարդիկ պատմության մեջ են մտնում, դուշմանը, բանը։ Սոնա Հակոբյան, Հովհաննես Քյոսյան, Երկիրն Այսօր։